Պարոն Գաբրիելյան, ձեր կենսագրության մեջ նշվեց, որ դուք ծնվել եք խորհրդային Ադրբեջանի Բաքու քաղաքում։ Դուք ադրբեջանցի տեսել եք։ Հարցը մակերեսային չի, խորքային է եւ ունի շատ շերտեր։ Այդ իսկ պատճառով կխնդրեմ պատասխանեք ոչ թե այո կամ ոչ, այլ պատասխանեք այն տեսանկյունից, պատկերացրեք այս հարցը տալիս է ընդդիմադիր մեր գործընկերը եւ ակնկալում է, ինչպես որ պարոն Ռուբինյանի դեպքում էին ակնկալում, հարցին պատասխանել ավելի ուղիղ ու պարզ եմ տալիս հարցը։ Կարող է պատահի կամ եղած լինի 5, 6, 7 տարեկանում դուք հավաքագրված լինեք խորհրդային Ադրբեջանի հատուկ ծառայությունների այն ժամանակվա ԿԳԲ-ի կողմից։ Խնդրեմ պատասխանել այս հարցին։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Իհարկե, հարցը հասկանում եմ որոշակի սարկազմ է նաև պարունակում, ինչը որ այդքան էլ վատ չի, բայց դե ես սարկազմին կողմ եմ իրականում, դրա մեջ վատ բան չեմ տեսնում։ Այդ տեսանկյունից ուղիղ նախ պատասխանում եմ, որ 5-6 տարեկանում կարծում եմ չէի կարա հետաքրքրություն ներկայացնեի համապատասխան մարմինների համար, ձեր մատնանշած, 5-6 տարեկանում էլի ուղիղ պատասխան, ճիշտն ասած չեմ մտաբերում, որ շփված լինեմ, բայց եթե այսինքն չեմ կարա կոնկրետ անձ ասեմ, էլի իմ տարիքի մեջ, բայց ենթադրում եմ, որ իհարկե ադրբեջանցիների երեխաների հետ եւս շփվել եմ եւ խաղացել եմ։ Ինչ վերաբերում է ձեր ասած հարցի կոնտեքստում, որ ընդդիմադիր պատգամավոր է հարց տալի, ես կուզեմ այդ տեսանկյունից պարոն Մանուկյանի հարցին, ելույթին անդրադառնամ, որը նաև իմ ընկեր Արայիկ Հարությունյանը մատնանշեց, այն ֆոնը, որը որ կա այդ ելույթի ժամանակ, որ խորհրդային պետության ժամանակ 70 տարիների ընթացքում եւ դրանից առաջ այնուամենայնիվ պարոն Մանուկյանը շեշտադրում է որոշակի դեպքեր, որոնք որ եղել են, այսինքն օրինակ նույն Ղարաբաղում երեխայի սպանության, բայց դա ներկայացնել որպես մի պետության մեջ երկու ժողովուրդների միջև տասնյակ տարիների հակամարտություն, ես այդքան էլ ճիշտ եւ նպատակահարմար չեմ համարում, որովհետեւ կա դրա հակառակ կողմը, որը որ այն մասին է, որ շուրջ 70 տարի փաստացի այդ ընթացքում մեծամասնությամբ մարդիկ կարողացել են իրար հետ ապրել հիմնականում համերաշխ, առանձնակի դեպքեր իհարկե եղել են, այդ թվում ինչու ոչ նաև ազգային հողի վրա, բայց նրանք չեն եղել, այսպես ասած, ոնց որ ծավալ մասշտաբի մեջ, մասշտաբը եւ խնդիրը բացահայտվել են մեր բոլորիս հայտնի դեպքերի շրջանակում։ Ինչ վերաբերվում է նաև հարցի այն մասին, որը որ կենթադրեմ կարող է հնչել արդեն հասուն տարիքի վերաբերյալ, շփվել եմ, ինչպես ասել եմ, նախապես ադրբեջանցիների հետ եւ այդ թվում նաև թուրքերի հետ եմ շփվել։ Ի դեպ, մինչ ազգային ժողովի պատգամավոր լինելն է, նույն Ռուսաստանի Դաշնությունում եմ շփվել, Վրաստանում եմ շփվել, այլ պետություններում եմ շփվել եւ կոնկրետ այն հարցին, օրինակ, որը որ կարող էր, որը որ հնչեցվել է նաև ազգային ժողովի նախագահի թեկնածուին, կապված նրանից արդյոք կարող եմ ես հավաքագրված լինել այլ պետության հատուկ ծառայությունների կողմից, ապա միանշանակ եւ աներկբա պատասխանը ոչ, չի կարող նման բան լինել։